Ձեզ ենք ներկայացնում մամուլի այսօրվա հրապարակումները մեկ տողով։ Հրապարակը գրում է. Արձակուրդից վերադառնալուց հետո Բարձրագույն դատական խորհրդի նախագահ Արթուր Աթաբեկյանն այժմ կրկին արձակուրդում է։ Ժողովուրդը նշում է. անհետ կորածի հարազատ Արսեն Ղուկասյանը հայտնվել է կալանքի տակ մեր ձևով արտահայտության համար։ Փաստը գրում է. ինչպես է Երևան-Բաքու խաղաղությունը կառուցվում եվրոպական դրամաշնորհներով։ Հրապարակը փոխանցում է. Ջաբրայիլն ազատագրած հոր պատգամն ուրանալու մասին հարցից Արգիշտի Մեխակյանն ընկել էր ցայտնոտի մեջ։ Ժողովուրդը հիշեցնում է, որ նոյեմբերի 16-ին նախատեսվում են Վաղարշապատի ավագանու արտահերթ ընտրություններ։ Հրապարակը տեղեկացնում է. իշխանական պատգամավոր Կարեն Սարուխանյանի զարմիկն ինքնավնասման փորձ է արել Ավանի հոգեկան առողջության կենտրոնում։ Ժողովուրդը գրում է. բացի կենսագրությունից հարուստ է նաև Անահիտ Մանասյանի հայտարարագիրը։ Հրապարակն էլ նկատում է. Առաջարկ Հայաստանին նախաձեռնության հեղինակներն ակտիվ բանակցում են ոլորտի գիտակների հետ։